պիտի ցավով նշեմ, որ բավական երկարատև ընդմիջումից հետո մենք նոր տիպի կորոնավիրուսի մեկօրյա նոր դեպքերի էական աճ ունենք և 700-ից ավել ունենք մեկ օրվա դրական ախտորոշված։ Տիկին Ավանասյան, կխնդրեմ ավելի մանրամասն ներկայացնել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ 3 իրականացվել է 4285 թեստավորում, որից դրական է եղել 748-ը։ Ինչպես եւ կանխատեսում էինք անցած շաբաթ, մենք ունենք բավական աճ հիվանդացության։ Այս պահին մեր ակտիվ դեպքերի թիվը 6772-ն է, որոնցից 901-ը հոսպիտալացված են։ Մենք այս պահին ունենք ծավալված 9 բժշկական կենտրոններ, որոնք սպասարկում են COVID պացիենտների, և ներկայումս ազատ մոտ 100 մահճակալ ունենք։ Այս օրերին ևս շարունակում ենք ծավալման աշխատանքները, ընթացս տեսնելով աճի տեմպը, բայց ուզում եմ զգուշացնել, որ իհարկե մահճակալների թիվը անսպառ չէ, և պետք է ամեն ինչ անել, որպեսզի մեր հիվանդների թիվը ավել չլինի այն կարողություններից, որ մենք ունենք, և չունենանք էլի պացիենտներ, ովքեր որ հիվանդ կլինեն, տանը կմնան և հնարություն չեն ունենա հոսպիտալացվելու։